Մեծարգո պարոն վարչապետ, հարգարժան տիկին նախագահ, հարգելի գլխավոր քարտուղարներ, հարգելի պատվիրակներ, հյուրեր, տիկնայք և պարոնայք։ Ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի համար մեծագույն պատիվ է հյուրընկալել ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշխատանքային նստաշրջանը։ Երախտագիտություն եմ հայտնում նստաշրջանը Երևանում հյուրընկալելու մեր հրավերն ընդունելու կապակցությամբ։ Այս տարվա ԵԱՀԿ նախագահության կարգախոսն ամբողջությամբ ընդգծում է այն արժեքը, որի վրա պետք է սևեռված լինի մեր բոլորի ուշադրությունը։ Այն է, սա մարդկանց մասին է։ Ցավալի է, որ ԵԱՀԿ ողջ տարածաշրջանը շարունակում է ցնցվել հակամարտություններից և միլիոնավոր մարդիկ տարապում են պատերազմի և հումանիտար ճգնաժամների հետևանքով։ Եվ այս խորհրդարանական համաժողովի քննարկման և բանավեճի թեման իսկապես չափազանց կարևոր է։ Որն է մեր դերը ճգնաժամի այս օրերին և ինչպես ենք մենք պատրաստվում հակազդել ներքին և արտաքին մարտահրավերներին։ Հարգելի գործընկերներ, ցավոք հարավային Կովկասը ևս արդեն տասնամյակներ շարունակ և հատկապես վերջին տարիներին բախվում է անվտանգային լուրջ մարտահրավերների։ Եվ Հայաստանը, որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ ու այս տարածաշրջանի դերակատար, փորձում է գտնել այն բանաձևը, որը հնարավորություն կտա մեր տարածաշրջանի երկրներին խաղաղ գոյակցել և այստեղ ապրող մարդկանց զերծ պահել տառապանքներից։ Այդ բանաձևի կարևորագույն բաղադրիչներից մեկը ժողովրդավարությունն է։ 2018 թվականի Թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունից հետո ժողովրդավարական բարեփոխումները և ժողովրդավարական արժեքների ընկալումը մեր երկրում դարձել են անշրջելի։ Հայաստանը վստահ քայլում է այդ ուղղությամբ, այն ընկալմամբ, որ ժողովրդավարությունը նաև անվտանգային կարևորագույն երաշխիք է։ Այս գործընթացը բավականին բարդ է, սակայն մենք իրականացրել ենք լայնածավալ բարեփոխումներ, ամրապնդելու ժողովրդավարական ինստիտուտները և արժեքները։ Այդ բարեփոխումների շարքում առանցքային տեղ է զբաղեցնում կոռուպցիայի դեմ պայքարը, որը լինելու է այս համաժողովի քննարկման հիմնական թեմաներից մեկը։ Մենք վճռական ենք հաղթահարելու բոլոր խոչընդոտներն ու արգելքները և շարունակելու Հայաստանի ժողովրդավարացման ուղին։ Տիկնակ և պարոնայք, ցավալիորեն մեր տարածաշրջանում ժողովրդավարությունը չափազանց խոցելի է արտաքին մարտահրավերների կողմից, և ես ցանկանում եմ այս հնարավորությունն օգտագործել ևս մեկ անգամ ձեզ ուշադրությունը հրավիրելու հարավային Կովկասի տարածաշրջանում անվտանգային սպառնալիքներին և տիրող իրավիճակին։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի 2023 թվականի Վանկուվերի հռչակագրում դուք, հարգելի գործընկերներ, շատ հստակ և աներկբա ամրագրել էիք ձեր դիրքորոշումը, որ մեր տարածաշրջանում խաղաղությունը այլընտրանք չունի, սակայն հռչակագրի ընդունումից հետո տարածաշրջանում անվտանգային իրավիճակը վատթարացել է։ Այս տարվա սեպտեմբերի 19-ին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի կողմից իրականացված լայնածավալ հարձակման և էթնիկ զտումների հետևանքով մեկ շաբաթվա ընթացքում ավելի քան 100 000 հայեր ստիպված են եղել լքել Լեռնային Ղարաբաղը, և ես իմ մի շարք գործընկերներ երկար ժամանակ ահազանգել ենք միջազգային հանրությանը, որ Ադրբեջանի էթնիկ զտման քաղաքականության հեռանկարը գնալով ավելի ու ավելի է իրական դառնում։ 2022 թվականի դեկտեմբերի Լաչինի միջանցքի անօրինական շրջափակումից հետո, սակայն միջազգային հանրությունը համարժեք միջոցներ չձեռնարկեց, և մենք ունենք այն, ինչ ունենք այսօր։ Ինձ համար չափազանց ցավալի է այս արձանագրումն անել այս դահլիճում։ Հայաստան ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիրից ընդամենը մի քանի 100 մետր հեռավորության վրա, երբ փոխանակ վերարժովորելու մեր ժողովրդի պատմությունը և վերապրած փորձությունները, ու նայելու առաջ մենք ստիպված ենք առերեսվել պատմության գրեթե նույնական կրկնության հետ 21-րդ դարում։ Հույս ունեմ, որ Լեռնային Ղարաբաղից Հայաստանի բռնի տեղահանված հայերի հումանիտար խնդիրները ևս կդառնան այս վեհաժողովի քննարկման առարկա։ Հարգելի գործընկերներ, մենք չենք
ընկրկում դժվարությունների առաջ, եւ Հայաստանի Հանրապետությունը որդեգրել է խաղաղության օրակարգ, առաջարկելով տարածաշրջանի բոլոր երկրներին կարգավորել հարաբերությունները եւ համագործակցել։ Հայաստանի կառավարությունը իր ժողովրդից ստացել է մանդատ խաղաղություն բերելու եւ ապագա սերունդների համար խաղաղ համակեցության դարաշրջանը հնարավոր դարձնելու համար։ Հենց այդ պատճառով էլ Հայաստանը կառուցողականորեն ներգրավված է Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններում եւ ավելորդ է ասել, որ հարևանների հետ խաղաղության ձգտումը միակողմանի գործընթաց չէ։ Այն բոլոր դժվարություններից հետո, որոնց միջով անցել են հարավային Կովկասի ժողովուրդները վերջին տասնամյակներում, այսօր պատմական հնարավորություն կա խաղաղություն հաստատելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Հայաստան անկեղծորեն շահագրգռված է նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման եւ սահմանների ու կոմունիկացիաների բացմամբ եւ առանց նախապայմանների ներգրավել է բանակցությունների մեջ։ Ես մեծ հույս ունեմ, որ այս բանակցությունները տեսանելի ապագայում կտան ցանկալի արդյունքներ։ Մեր տարածաշրջանը խաղաղության կարիք ունի եւ Հայաստանի Հանրապետության տեսլականը լավագույնս արտահայտված է խաղաղության խաչմերուկ անունը կրող նախագծում, որը պետք է արտահայտվի հետևյալ կերպ։ Տարածաշրջանի բոլոր երկրները ապրում են բաց սահմաններով, ճանապարհներով եւ ենթակառուցվածքներով, կապված են ակտիվ տնտեսական, քաղաքական, մշակութային կապերով, կուտակել են բոլոր հարցերը դիվանագիտության եւ երկխոսության գործիքներով լուծելու փորձ ու ավանդույթ։ Մենք աջակցության հույս ունենք ոչ միայն տարածաշրջանի երկրներից, այլև միջազգային գործընկերներից եւ հանրությունից, որպեսզի հարավային Կովկասի տարածաշրջան իրապես դարձնենք խաղաղության խաչմերուկ։ Հարգելի հյուրեր, թույլ տվեք եւս մեկ անգամ ողջունել ձեզ մեր երկրում։ Մաղթում եմ ձեզ արդյունավետ նիստ, վստահ եմ, որ այս օրերի ընթացքում, այս սրահում եւ նրա պատերից դուրս կունենաք հաճելի շփումներ եւ հետաքրքիր քննարկումներ, որոնք կբխեն մեր երկրների բոլոր քաղաքացիների հետաքրություններից։